Ավելի քան 1 ամիս Գյումրին հայտնվել էր ուշադրության կենտրոնում, թե արդյոք 5-րդ անգամ կառաջադրվի գործող քաղաքապետ Վարդան Ղուկասյանը, թե ոչ։ Հանրապետական քաղաքապետը չառաջադրվեց, իսկ հնարավոր է, որ չառաջադրվելով ամեն դեպքում փորձի խանգարել օրինակ Սամվել Բալասանյանին։ Ես կարծում եմ, ոչ, չի արի նման բանին։ Դուք թույլ չեք տավորանի, թե պրովոկացիոն հարց է տալիս, ես թույլ չեմ տա։ Հարցը նա չէ, որ ես թույլ կտամ, թե թույլ չեմ տա։ Ես կարծում եմ, որ ինքը 13 տարի աշխատելով քաղաքապետ կհասկանա, որ դրա կարիք չկա։ Նոր մարդիկ են պետք, թարմ ուժեր են պետք, Վարդան Ղուկասյանը չառաջադրելով դա հասկացավ, որ երևի թե արդյոք ժամանակն է հեռանա քաղաքականությունից կամ քաղաքապետի պաշտոնից։ Դուք դերակատարում ունեք, այսպես ասած, Վարդան Ղուկասյանի չառաջադրվելու գործում։ Այդ հարցին նույնպես չեմ պատասխանի։ Որովհետև ի սկզբանե, երբ որ ձեզ մարզպետ նշանակեցին, այդ ժամանակվանից խոսվում էր, որ Կիզիրյանը գալիս է, որպեսզի Վարդան Ղուկասյանին քաղաքապետի պաշտոնից հանի։ Քաղաքապետի պաշտոնից Կիզիրյանը չէր կարա հանի, որովհետև քաղաքապետի պաշտոնը ընտրովի է, նրան ընտրել է Գյումրի ազգաբնակությունը քաղաքի, ճիշտ է, և ես նման իրավասներ չունեի նրան հանելու կամ նշանակելու, և այդ հարցը պետք է տայի քեզ ժամանակ, ես դրա համար եմ եկել, թե չէ, դա այդ խոսակցությունները տեղին է, ոչ։ Ազգային ժողովի ընտրություններում Գյումրիում հանրապետականի պարտվելը դեր խաղաց, որ Վարդան Ղուկասյանի նկատմամբ, այսպես ասած, վերաբերմունքը ավելի կտրուկ։ Միանշանակ կարծում եմ, ոչ, ոչ, ոչ մի բան հավերժ չէ, ոչ մարզպետի պաշտոնը, ոչ քաղաքապետի, ոչ էլ որևիցե նախարարի։ Ընտրությունների հետ կապել Վարդան Ղուկասյանի չարադրվելը ճիշտ չէ։ Աշոտ Կիզիրյանը նշեց, որ եթե Գյումրիի քաղաքապետի պաշտոնում ընտրվի Սամվել Բալասանյանը, ապա կաշխատի այնպես, ինչպես մարզի մյուս 118 համայնքապետերի հետ է աշխատում, իսկ ինչ վերաբերում է Գյումրին ԲՀԿ-ին հանձնելով, չի թուլանա ՀՀԿ-ի դիրքերը։ Չեմ կարծում, որ կբարգավաճեցնի։ Մարզային իշխանություններ կան, և կա հանրապետական կուսակցություն, և այսօր այդ հանրապետական կուսակցությունը հզոր է։ Նշեմ, որ Գյումրիի քաղաքապետի առաջադրված 5 թեկնածուներից մեկն ինքնաբացարկ է ներկայացրել անկուսակցական Ռաֆայել Ասատրյանը, այսպիսով Գյումրիի քաղաքապետի պաշտոնի համար 4 թեկնածու կպայքարի, նրանցից մեկն էլ մարզպետարանի ֆինանսատնտեսական վարչության պետի տեղակալ դաշնակցական Հովսեփ Սիմոնյանն է։ Ըստ մամուլի հրապարակումների, Հովսեփ Սիմոնյանը մարզպետ Կիզիրյանի առաջադրած ձևական թեկնածուն է։ Նա դաշնակցության կուսակցության անդամ է։ Ինչքան գիտեմ, իրենց գերագույն մարմինը որոշում է կայացել իր թեկնածուն առաջադրելու համար։ Եղել է ինքի մոտ, մենք զրուցել ենք, ես իրան ասել եմ, որ դու շանս չունես հասնելու, և դա բոլորը գիտեն, ոնց եթե առաջադրված դերը խնդիրն է։ Ես իրան ոչ ասել եմ մի դիր, ոչ էլ կասեմ առաջադրվի։ Մարզի երկրորդ քաղաքում Արտիկում սպասվում է բավականին թեժ ու հետաքրքիր պայքար։ Հիմնական պայքարն այստեղ ներկա ու նախկին երկու հանրապետական քաղաքապետերի մեջ է լինելու։ Ըստ շրջանառվող լուրերի, Աշոտ Գիզիրյանը նախկին քաղաքապետ Հմայակ Աբրահամյանին է սատարելու, քանի որ մտերիմ ընկերն է։ Մտերիմ չի ասի, բայց ընկերական հարաբերություններ ունենք, դա իրոք այդպես է, բայց չի նշանակում, որ ես Արտիկում ինչ-որ մեկի պիտի առանձնացնեմ իմ պաշտոնը։ Իսկ առհասարակ ինչպես է վերաբերվում նույն համայնքում հանրապետականների միմյանց դեմ պայքարելուն։ Ես դրան նորմալ եմ վերաբերվում, մրցակցությունն է, ով արժան է, թող նայել ընտրվի։ Մարզպետը միջամտելու է որևէ կերպ։ Ընդհանուրապես ոչ։ Իսկ ոչ ընդհանուր մասնագի։ Ես թվում է, թե 1-2 դեպքով կարող է մասնակցություն ունենամ, այն առումով, որ ոչ թե գնամ ինչ-որ տեսած քարոժարշավ սկսեմ այդ թեկնածուի, կոնկրետ այդ թեկնածուի հանդեպ, այլ ուղղություն տամ, որ նորմալ ազնվորություն է, ես ցանկանայի, որ նա վերընտրվի, հատկապես գործող համայնքապետի վերաբերում դա։ Այսինքն երաշխավոր եք կանգնել։ Այո։ Հիմա ի՞նչ տեսակ ընտրություններ սպասեն կոնկրետ Գյումրիում, ընտրություններ կլինեն։ Ոչ, թույլ չեմ տա։